Բարև սիրելի փոքրիկներ։ Բարև սիրելի փոքրիկներ։ Այսօր ինչ մեքենա ունենք, Դավիթ, մի հատ ցույց կտաս։ Vertaliot, fire truck ու ambulance։ Դե հիմա այս մի քիչ էս կողմ թեքի, որ բոլորը տեսնեն։ Մի քիչ է, որ բալիկները տեսնեն։ Առաջինը ուղղաթիռ, երկրորդը հրշեջ մեքենա, երրորդը շտապօգնության մեքենա։ Լավ, հիմա կբացենք։ Ambulance ոնց է հայերեն, գիտեք։ Շտապօգնության մեքենա, չէ։ Հիմա հրշեջ մեքենան կբացենք։ Հրշեջ մեքենա է։ Ես սենանի զուն էի, մամա։ Հաջորդը տեսնենք ինչն է։ Հեսա կտելակ երեխեք։ Զգոշ մկրատը։ Այո։ Մի հատ ձայներն էլ միացրու, Դավիթ, տեսնենք ձայները, ինչ ձայներ են հանում։ Էսի որ է սահան է, ես էսի կմասում։ Այդ մեկը դժվար դուրս եկավ, հա։ Այո։ Եթե հավանեցիք տեսանյութը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակին ավելին դիտելու համար։ Հետևեք մեզ Facebook-ում և Instagram-ում։ Շնորհակալություն դիտելու համար։